Շնորհակալություն Շաղիկին, վստահ եմ շատերդ արդեն գրի առաք, թե ինչ է Տարքիր Բաղադրատոմսը առաջարկում Շաղիկը, ես էլ Մանեի հրամանը լսելուց հետո ամեն ինչ գրի եմ առել ու այսօր երեկոյան կփորձեմ մի քանի անգամ պատրաստել, որ հետո պատրաստված կամ հանկարծ չհավանի, ձերքից չեմ պրծնում։ Մենք անպայման կիմանանք նա այսօր պատրաստ ես թե ոչ, ուրբաթ օրը, որովհետև վաղը եթերում են լինելու մեր գործ։ Ինչ էիր անում։ Ես գիտեմ, որ դու երբեք չես պատրաստելու, բայց կարծում եմ ընտանիքի անդամները քեզ կուրախացան այս բաղադրատոմսով, եթե ցանկություն ունես։ Իսկ հիմա սիրելի հեռուստատեսներ, խոսելու ենք սեպտեմբերի 23-ին Մաշտոցի Պուրակում կայանալիք հանուն բարեգործական ցուցահանդես վաճառքի մասին, տաղավարում Արց կրթամշակութային հասարակական կազմակերպության նախագահ Օսանա Քարամյանն է, բարի լույս, և Զինվորի տուն վերականգնողական կենտրոնի մշակութային միջոցառումների պատասխանատու Նարա Սարգսյանը, բարի լույս։ Դե ինչ հանուն բարեգործական ցուցահանդես վաճառք, այստեղ ներկայացվելու են նաև վիրավոր զինվորների ձերքով ձերքի աշխատանքներ ու ամբողջ հասույթը հենց Զինվորի տուն մեր եղբայրների համար է գնալու, խնդրում ներկայացրեք։ Փորձեմ ներկայացնել նախ մեր միջոցառումը ունի իր նախապատմությունը։ 19 թվականին կազմակերպվեց շատ հետաքրքիր, շատ յուրահատուկ միջոցառում Փյունիկ հիմնադրամի հետ Արց կազմակերպությունը, որտեղ երիտասարդ արվեստագետներին հիմնականում մարզերից տրամադրվեցին մանիկեններ և վերնագրեցին ուղեղի խաղեր մտքի աչքերով։ Այսինքն մենք սահմանափակումներ չդնելով թույլ տվեցինք, որ երիտասարդը միտք արտադրի։ Մի փոքրիկ սահմանափակում էինք դրել, որ գլուխ ուղակի չլինի, մեկ-երկու շեղումներ եղան, իհարկե մեկը հաղթեց հենց առաջի երյակում հաղթեց, Գևորգ Արշակյանն էր, որի մասին ես անպայման կուզեմ առանձին խոսեմ։ Այդ մանիկենները շատ մեծ արձագանք ստացավ, իր յուրատեսակ ձևավորմամբ, մենք ունեցանք մի քանի օր ցուցադրություն։ Ու մնաց Փյունիկ հիմնադրամում, ինչպես պայմանավորվել էինք, մրցանակներ ստացան մարզային երեխաները։ Պատերազմից հետո հանդիպում ունեցանք հիմնադրամի տնօրինության հետ և որոշեցինք 2-3 տարի հետո մանիկենները վաճառել։ Մտածում էինք վաճառենք և ինչի համար։ Միջև դա Արցը ունեցել է մեծ փորձ պատերազմյան օրերին, մենք արվեստագետների հետ անընդհատ համագործակցել ենք, վաճառել ենք շատ նկարներ և ամբողջ հասույթը ուղել համահայկական հիմնադրամ։ Մի քանի ամիս դադարից հետո ուղղակի այցելեցի Զինվորի վերականգնողական տուն։ Գիտեք, էկրանից այն կողմ պատկերը լրիվ այլ է, երբ մտնում ես ու տեսնում ես նվիրալների, բժիշկներին, զինվորներին, ակամայից էլ չես կասկածում, ուզում ես իրանց մի մասը դառնաս։ Ծանոթացա գրեթե բոլորի հետ, տեսա ականատես եղա, թե ամերիկահայ բնակչուհի Հելենը, ով մեկ տարի է գրեթե Հայաստանում է, զինվորների համար ինչպիսի մի հետաքրքիր նախաձեռնություն է ստեղծել, թիթեռներով պատրաստում են կոմպոզիցիաներ։ Ակամայից ասացինք, վերջ, մենք կազմակերպում ենք ցուցահանդես վաճառք և ամբողջ հասույթը մեր տղաներին։ Այդպես սկսվեց պրոցեսը, բարեկամացանք, սիրեցինք ու որոշեցինք, այո, ու որոշեցինք, որ այդ յուրահատուկ մանիկենները վաճառվեն բավականին մաչելի գներով, որտեղ մեր նպատակն է վաճառք և անմիջապես հասույթը զինվորի տան, որ կարողանանք օգտակար լինենք մեր երկրի հիմնասյուն հանդիսացող զինվորին։ Պատմությունը այսքանն էր, ինչու մենք սկսեցինք։ Եվ վիրավոր զինվորները փաստորեն նույնպես պատրաստել են, ստեղծագործել են։ Այո, մի քիչ խոսեմ զինվորի տան գործունեության մասին, քանի որ ստեղծման պատմությունը այնքան է բարձրաձայնվել, որ անիմաստ է։ Ուղղակի պատերազմից հետո ոչ պաշտոնական տվյալներով վիրավորում են ստացել մոտավորապես 8-10 հազար զինվոր, իսկ պաշտոնական տվյալներով մոտ 5000, զինվորի տանը, նույնիսկ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում բուժում են ստացել մոտավորապես 4000 վիրավոր քաղաքացի։ Մեզ մոտ բուժումը բացարձակ անվճար է, պատերազմի ժամանակ վիրավորում ստացած և առողջական խնդիրներ ոչ միայն պատերազմի, այլ նաև ծառայության ժամանակ առողջական խնդիրներ ունեցող ձեռքբերած զինվորների համար։
բացի առողջական խնդիրներից, զինվորիտունը նաև զբաղվում է կենցաղային կարիքների բարելավմամբ, սոցիալ ինտեգրման, իրավաբանական, կրթական, մշակութային, անգամ աշխատանքի տեղավորման խնդիրներով. Զինվորիտանը նույնպես աշխատում է մոտավորապես 15 վիրավոր զինվոր և զինհաշմանդամ. Հրաշալի։ Այո, վերջերս տեղի ունեցավ զինվորիտանը պրոթեզավորման, պրոթեզարանի բացումը, 30 ոտքի պրոթեզավորում է տեղի ունեցել և 20 ձեռքի. Մեր հաջորդ մեծ նախագիծը, որը պատրաստվում է լինել, դա վետերանների հոսպիտալի բացումն է, դա լինելու է Դավթաշենում. Սահակ Նազարյանը, որը մի քիչ ուշացավ հոցանումների պատճառով և չմասնակցեց, իր աշխատանքների մի մասը և թիթեռների կոմպոզիցիաները, որոնք պատրաստում են վիրավոր զինվորների ձեռքով, տեղափոխվելու են Միացյալ Նահանգներ, և այնտեղ FRF-ի, Family Rescue Fund-ի և Նազ Աթիկյանի գլխավորությամբ մի ցուցահանդես մեծ վաճառք է պատրաստվում նոյեմբերի 11-ին, և ամբողջ հասույթը, շահույթը ուղղվելու է հենց վետերանների տան կառուցմանը, որը պետք է Դավթաշենում բաց։ Այո, որը պետք է Դավթաշենում տեղի ունենա, իսկ այժմ երկու բառով ներկայացնեմ մեր նախագիծը, որով զինվորիտունը ներկայանալու է հանուն ցուցահանդեսին։ Դա Beauty by Soldiers նախագիծն է, թիթեռների կոմպոզիցիաներ են, Տիկին Հելենի մասին խոսեց, երկու բառով էլ ես ներկայացնեմ։ Պատերազմից հետո Տիկին Հելենը եկավ զինվորիտուն և հանդես եկավ մի առաջարկով ստեղծել բնական թիթեռների կոմպոզիցիա, որը ոնց զինվորի տղաներին վերականգնողական բուժմանը զուգահեռ նաև թերապիա կլիներ։ Թիթեռները ստեղծվում են տղաների վիրավոր զինվորների ձեռքով ամբողջությամբ, աշխատում են այնտեղ Գևորգը, Վարդանը, որոնք սպայ են եղել պատերազմի ժամանակ, հիմա Էրիկը, Հայկը Ժամկոչյան, չեմ ուզում որ մեկին մոռանալ, Սեյրանը Ինստագրամյան էջն է բարում և Ֆեյսբուքյան և Հենդրին, ամբողջը իրենց աշխատանքն են, և Տիկին Հելենի գլխավորությամբ իհարկե և Սաթեն Մինասյանի աջակցությամբ։ Թիթեռները ներ են կրվում արտասահմանից, մեր արևադարձային երկրներից, և տղաների ձեռքով անցնում են. Ես ուղղակի ուզեմ պատկերացնեմ, թիթեռ որ ասվում է։ Ահա, իրական թիթեռներ են։ Սկզբում մենք լուրջ չէինք մոտենում, այո, իրական թիթեռներ են, որոնք ֆերմերներում։ Դե թիթեռները գալիս են, թիթեռները բախվում։ Իրանք աճեցվում են ֆերմաներում, բնական ճանապարհով են աճեցվում, բայց քանի որ բնությանը չհասցվեն, ֆերմերները պատասխանատվություն են կրվում թիթեռների 20-30%-ը բաց թողել բնություն, և հենց այդ դրա շնորհիվ է, որ բազմատեսակ թիթեռներ դերևս չեն վերացել, երկրի կարմիր գրքում են և չեն վերանում, հենց այդ ակցիայի շնորհիվ է։ Եվ որ ներ են կրվում, մենք ենք ներկրում թիթեռները, այնուհետև տղաների ձեռքով լաքապատվում են, նուրբ և այնուհետև օրգանիկ ապակու մեջ են դրվում, և շատ գեղեցիկ և յուրահատուկ նվեր է, այո։ Ես ինքս ականատես եղա պրոցեսին։ Վարդանը, մեր կես կատակ, կես լուրջ, ասում ենք Վարպետ մեր Վարդանին, քանի որ ուրեմն արդեն իր ուրույն ձեռագիրը ունի և ստեղծագործում է, ստանդարտ չի անում, կտեսնեք ցուցահանդեսի ժամանակ, կականատես կլինեք։ Ունեցել ենք ևս մեկ ցուցահանդես վաճառք հենց զինվորի տանը, և դա փաստեց, թե ինչքան արդեն մեծ վայելում և մեծ պահանջարկ ունեն թիթեռները, անգամ պատկերացրեք, մենք իրենց արտահանում ենք Ավստրալիա, Գերմանիա, ԱՄՆ, այո, բոլոր իսկապես յուրահատուկ նվեր է, ու տղաների ձեռքով իրանք կարծես գեղեցիկը երկրորդ կյանք է ունենում։ Մեզ շատ դիտում են Սփյուռքում, ի դեպ կարող ենք նաև ասել, ինչպես կարող են պատվիրել, եթե առաքումը գործում է աշխարհի բոլոր երկրներում։ Այո, մեր Facebook-յան Beauty by Soldiers Instagram-յան էջերում, այդում կարող են հետևել և պատվիրել, և գալիս են հյուր անպայման տեսնում են թիթեռ են տանում իրենց հետ։ Բայց ևս մեկ անգամ, քանի որ Սահակը ուշացել է, Սահակ Նազարյանը ուշացել է եթերից խցանումների համար, ոնց ուշացավ։ Դե ցավոք, մեր խցանումները շատ են, այո։ Չորս օր հանգստանում էինք, մենք էլ սովորեցինք այդ հանգստանալ։ Այո, ավելի հանգիստ ռեժիմին։ Ճիշտ ասած, Սահակը զինվորի տան բացման օրվանից է մեր կողքին։ Ինքը ապեկե գործ է, ամբողջ վիտրաժային աշխատանքները զինվորի տան, չգիտեմ, հրավիրում եմ, կարող է գալ վերականգնողական կենտրոն եւ տեսնել, Օսանան, երբ որ եկավ մեզ հյուր, այդ ամբողջ ջերմությունը եւ տեսավ։ Ես մի փոքրիկ բան ավելացնեմ, երբ որ ես տեսա զինվորների աշխատանքը ու Տիկին Հելենի նվիրումը,
Հիմա հենց քաղաքից դուրս եմ գնում, պետքա ճանապարհին կանգնեմ, ճյուղեր գտնենք անպայման, որտեղ յուրահատուկ ճյուղերի վրա է դա արվում։ Մենք տեսնում ենք պատրաստի աշխատանքը, բայց դուք տեսնեք տղաները այն ոսկերիչի աշխատանք են անում։ Ինչ մանրակրկիտ, հանկարծ մի հատ չփշրվի, ինքը շատ բարդ աշխատանք է։ Ու գիտեք տղաները անգամ իրենց ոնց որ իրենց դա որոշումն է, որ ամբողջ հասույթը թիթեռների վաճառքի ուղղվելու է զինվորի տուն իրենց ընկերներին, քանի որ զինվորի տունը իսկապես ընտանիք է, միայն իրենց մասին չենք մտածում, այլ նաև իրենք համ աշխատանք ունեն, ապահովված են աշխատանքով զինվորի տանը և բացի այդ ամբողջ հասույթը ուղղվում է իրենց ընկերների վիրավոր զինվորների կարիքներին, սոցիալական, առողջապահական և այլն, և ամբողջ այս ցուցահանդեսի հասույթը նույնպես ուղղվելու է զինվորի տուն, և սահակի մասին մի քանի խոսք շարունակեմ։ Ինքը նույնպես մասնակցել է պատերազմին, անգամ վիրավորվել է, շատ համեստ է, ինքը չի սիրում այդ մասին խոսել, բայց երբ որ դուք տեսնեք իր աշխատանքները իսկապես ապշեցուցիչ են, ամեն մեկը մի արվեստի գործ ունի, ամեն մեկը ունի իր պատմությունը, ամբողջը բեկորներից է ստեղծված, քարից, բեկորներից և մետաղից, շատ գեղեցիկ յուրօրինակ արվեստի գործերին, ինքը ասում էր, «Ես ոնց որ նվիրում եմ ձեզ», ու մի մաս էլի գնալու է ԱՄՆ-ը, ես շատ կուզեի, որ ինքը այստեղ լիներ ու պատմեր, թե ինչպես է ստեղծվել լվացքը, թե ինչպես է ստեղծվել թռչունների ճռը, ինչն է լսել, երբ որ նրանք թռել են պայթուններից վախեցած, ամբողջ թռչունները ինչպես են անտառով թռել, և ամբողջ բեկորից, ռումբի պայթունից վնասվել է ամբողջ տունը, միայն դուռն է մնացել և ունի այդ կոմպոզիցիան դռների ու փռած լվացքն է մնացել, ու այդ ամենը բեկորների շնորհիվ ոնց որ նոր կյանք են ստացել, ինքն էլ այդ կոմպոզիցիաներով է հանդես գալու Սահակի։ Սահակի հետ մենք անպայման կզրուցենք նոր մեր տաղավարում, նաև կանդրադառնանք նաև այս ցուցահանդեսին։ Պարզապես ժամանակը քիչ է, եւս մեկ անգամ մեր հեռուստատեսողներին հրավիրենք սեպտեմբերի 23-ին Մաշտոցի Պողոտա 15:05, ժամը 18:00 մինչև 22:00 համեցեք, նույնիսկ եթե չեք գնելու, անպայման եկեք եւ մաս կազմեք։ Այդ միջոցով սիրով սպասում ենք։ Ուժը երկրորդ տարբերակ լինի։ Այո, երկրորդ տարբերակ անպայման կլինի, քանի որ դե կապող ուղակա, ինչպես ասում են, զինվորի տունը վերջերս չեմ հիշում, մեր ինչ որ միջոցառման ժամանակ ինչ որ մեկը ասաց, զինվորի տունը կարծես կապող ուղակ է, վիրավոր զինվորի եւ հասարակության միջև։ Ես ասեմ, շատ հետաքրքիր արձագանքներ ստացանք իմ արվեստագետ ընկերները, երբ իմացան նման նախաձեռնությունը արդեն կյանքի է կոչվում, զանգահարեցին, գրեցին, բայց մենք էլ ենք ուզում մասնակցենք։ Եվ մտածեցինք, որ անպայման, հուսով եմ միջև տոներ, հա, նոր տարվա ծննդյան տոներ, մենք եւս մեկ ցուցադրություն կունենանք։ Ոչ միայն մանեկենների կլինեն, այլ նաեւ նկարիչներ, շատ հայտնի, վաստակավոր, երիտասարդ, այսինքն արտ թիմի նկարիչների ցուցահանդես։ Եվ մեզել են դիմել նման խնդրանքով բազում նկարիչներ, որ խնդրում են մեզել, բայց արդեն ամբողջ ֆորմատը արված էր, ամբողջ պատրաստականությունը արված էր, դրա համար ոնց որ հնարավոր չէ լինի այս ցուցահանդեսին, եւ Օսանան իրատեսակով վարակել էր մեզ, երբ որ առաջին անգամ Օսանան դիմեց, շատ վարակիչ ու շատ նվիրյալ էր գործին, որոշեցինք, որ սա առաջին նախագիծը չի լինելու, որ միասին ենք աշխատելու, այլ շարունակություն ունենալու է։ Այնպես որ բոլոր նկարիչները Հայաստանում կարող են դիմել, կարող են դիմել եւ այո, մասնակցել հաջորդ ցուցահանդեսներին։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ ձեր աշխատանքի համար։ Շնորհակալություն, որ հնարավորություն եք տալիս նաեւ մեզ շփվել, մեր ջերմությունը փոխանցել մեր եղբայրներին, սիրելի հեռուստատեսողներ, հանուն ցուցահանդես վաճառքի ամբողջ հասույթը ուղղվելու է զինվորի տուն վերականգնողական կենտրոնին, վիրավոր զինվորների խնդիրների լուծման համար, այնպես որ ակտիվ մասնակցեք և եղեք մեր եղբայրների կողքին, իսկ մենք շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։